Sambeli? Ne yaptıysa ki sambeli yap şükür değil mi? Borsen tuzum beyi arra çıkar bana. Borit ator sen bana verdin. İnce ator. Eş ator ne? Ami yok et abi. Armeni gör de ne diyor bana. Armeni et et ator şıpırtıyor. Bayin Armeni ile hiç çelin kız değil. Sen ya kamat et. Ator hane. Yes borsen tareti arra çıkar. Sabile gör de ne diyor bana. Arı bana. Bana. İşte yeri biz değil mi? Ne diyor bana? Ne diyor bana? Bu her çaz kapet. Sabile gör de. Stener tenderir. Երևի ընդերը մի քիչ են կողմի վրա է։ Որ ինքը խփել այն։ Քեզ որ խփել Սամվելը այն կողմի վրա։ Երևի հա Իրանից ինքը առաջ ընկավ։ Հա, որ չթողի քեզ խփել։ Որ չթողի, բայց արդեն ձեռը կփել է, ինքն էլ մի անգամից նենց նենց հա փլղկացել Արունը, որ ես մի երեք մի 4-5 ժամ չես կտրում։ Նա մի ոպե դինա, ես քեզ ինչ ասեմ, մի հարցեր դու պատասխանի։ Ստեղ քեզ խփում է Սամվելը ընդ իրան պահում է։ Հա, բա ուզում էր որ չթողնի։ Արմենը որտեղ էր ջան։ Արմենը չկար այդ մոմենտը։ Երևի իջել էր։ Այդ մոմենտը իջել էր երևի։ Իսկ Արմենի հետ հսա էս անկյունում էին բռնված, ես էլ մեջը։ Լավ, Արմենի հետ էս անկյունում բռնված էին։ Սամելը որի գավի ինչ ասես, չգնաց բաժանի իրաց։ Հա դե քաշեցինք էս հերոին ասեց հանգստացի, վերցրավ սկզբից մտան էս սենյակ։ Ահա։ Հա մի քիչ դե հանգստ ոնց էր գոռում, ոնց էր ճչում, դեղից դուրս եկավ անցավ ընդե։ Հետո։ Ընդե ես իմ ինչ ջարդեց, ինչ արեց, բանը անցավ ընդե ու տենց որ խփեց, ես էլ մտածտե հենց թաշկինակը։ Հերոին քաշեց Էնյան, բայց ըտե այդ մոմենտը չգիտեմ, միգուցե այդ պահը ինքը վիրավորված ա եղել, որ դրա համար եմ ես ասում, ես չեմ տեսել իրանք ձեռը բան չկար։ Երեխեն վիրավորվելուց ես չեմ տեսել։ Ես տեսա որ նստած ա, որ տեսա նորից սվիտերը Արունը, ասի երակները քրթել ա։ Դեպքեր եղել ա։ Բռնած գոռացի, ասի ես չեմ կարող, զանգեք սկոլի։ Բանը։ Հարփած։ Հա, շատ ինձ աչքերի մեջ ոնց որ ինձ վախենալու բանը զգա էլի։ Ես գիտեի, տենց պահին ինքը կամ պիտի մեկին ծեցի կամ մի բան ջարդի։ Հա, մտավ այդ ծառը ինչի համար է դրել։ Բանը, ասի, տոնածառը էլի սա դնում է։ Ո՞վ է նոր տարի անելու, մեզ նոր տարի պետք չի, ես մարդ չեմ բերելու ստեղ։ Թող Արմենի ընկերներն էլ չգան, ասի, հա, եղավ, չեն գա։ Մեկ է գնաց եկավ հեռախոսուտ ու հեռախոսուտ տվի իրան իրա քարտը գցեց, գնաց իրա սենյակ։ Բարի ցույց տուն դրած։ Հա։ Եկավ էս իրա սենյակ ու իրա քարտը դրա, ստեղ թե ու հետա խոսածել ինչ արել, ես ոչ մի տեղեկություն չունեմ։ Խոսած նորից ընդեղից ագրեսիվ եկա, բանը հեռախոսը ուզում եմ միատել մոնակով ես տալի, ես ինչ քրչ հեռախոսա, գետին են տալու ջարդել, Արմենն ասեց հանգստացի։ Արմենն ասեց հանգստացի, բա դու ով ես, դու պիտի ասես, իմ ասելով ա լինելու, ասեց այ լակոտ, այ թուլատ, այ գլուխը ջարդելու եմ, հանգստացի կամ այլ իշնենք դուրս, բա չեմ իջնում, ինչ ես ասում, ես կարամ սաղին ասեմ, կարամ սաղի կոկորդը կրծեմ ու կտրեմ։ Արմենը սենց կատաղեց, արդեն հասան իրար, այդ մոմենտին էլ ինչ ընգամեջտե, տալիս էին, արդեն որ երկուսի հլա էրոն այդքան չի, ինչքան Արմենի դեմքը, որ ես տեսա, ես արդեն գիտեի, որ ես Արմենին սպանելու ա։ Գորոջ, ճվոց, ծուցոց ասել եմ գան, գոնե փրկվեն, ինչ անեմ, ինչքան, Արմենին հանգստացնում ես ինքն ա վրա տալի, ասում ա կսպանել, ես գիշեր չեմ քնի, քեզ կմորթեմ։ Yok,
Ne oldu?